Իսկ հիմա ցույց տամ ձեզ երկրորդ մաս արդեն խոսում է, որ դուք ձեր շատ մարդիկ ժերտվա են եղել, ձեզ խաբեության հետ կապ ունի, դուք այն չեք եղել, ինչ ցավացրել եք մի խոսքով մարդկանց, միշտ սիրել եք ստանալ այն ինչ ուզում եք, խաբելով, ինչը ձերը չէ, առանց էներգո ապմենի, միգուցե նաև կենդանիների եք նեղացրել, կանանց եք նեղացրել սա տղամարդկանց համար, սխալ հարազատներին էլ կարող է նեղացրած լինեք, ձեր ընկերներին, բարեկամներին, կենդանիներին եւ այլ կանանց խորամանկելով, որ դուք պարտավոր եք եւ այլը։ Դե արդեն պարզ է այստեղ, իսկ տեսնենք ինչու է արարիչը երես թեքել ձեզանից։ Համարում է, որ ժոստքի ճիշտ է արել, որովհետև դուք դրան արժանի եք, էլ ինչու է արարիչը երես թեքել ձեզանից։ Շատ սիրային կապեր եք ունեցել, դե պարզա, հաստեղ թե կին, թե տղամարդ, խախտել եք տիեզերքի օրենքները, նաև։ Կանանց մոտ հնարավոր է ամուսնացած տղամարդկանց հետ եք կապել, որի իրավունքը դուք չունեք, ով միգուցե ամուսնացած է եղել, երդվելով, որ նույնը տղամարդուն է վերաբերվում, կնոջն է դավաճանել։ Էլ ինչու է արարիչը ձեզանից երես թեքել կամ ձեր պահապան հրեշտակը։ Ինչքան էլ դուք դա չընդունեք, սա կանանց համար, դուք պետք է սկսեք փոխվել։ Իսկ եթե չփոխվեք, տրվեք այդ 2 րոպեյանոց հաճույքներին, ամուսնացած տղամարդկանց հետ կապվելով, այստեղ միշտ պարզ է լինում։ Նայեք, երբ տղամարդը դավաճանում է իր կնոջը, սկսում է գործերը վատ գնալ, մի զարմացեք, կարծես անպաշտպան լինի։ Մայր հող, մայր երկիր, ինչու են ասում, Վեներա մոլորակն է, որը տալիս է առատություն, պտղաբերություն, երեխաներ եւ ֆինանսներ։ Իսկ երբ որ կինն է, ինչ որ կին, ում կյանքը չի ստացվել, կապվում է ամուսնացած տղամարդու հետ, այստեղ նաև կարող է մագիան կապ ունենա, որի իրավունքը դուք չեք ունեցել, տեսնում եք, այդ դրա համար Աստված ձեզանից երես է թեքել, սա թուղթուգրերի մասին է խոսքը ուրիշին տիրանալու համար, ինչը ձերը չէ, տեսնենք էլ ինչու է արարիչը ձեզանից երես թեքել, Պաշտպանության քարտն է դուրս եկել, քրիստոնեական էգրեգոր եւ որովհետեւ դուք խոսք եք տվել, որ կլինեք հավատարիմ ձեր կնոջը, դրա համար հիմա զաշի